Parluis ser polorin, gochchuneng tsez mer pirchin der Hisus Christos-i annov yev yer pashtamunki gskssing arten nakhanovak'e mez gbadraste ais paravor pashtamunkin anshusht pariegadzek deroch duna asigatser dunne der davor ais pashtamunk'e mez me amemegun hokevor verelkin sadare Bidis Kasink, Inisum Veterot Savnosen, Pajim Mabidigartam, Yevgravirem, Vorbes Harkank de Rochoskin, Vodki Gaining Samos Erkungasen, or Yerk Yerketek de Roche, O Polor Yergir Yerketek de Roche Yerketek de Roche, Ortnetek Anor Anuna. Օրե օր անոր փրկությունը կարոզեցեք, անոր փառքը ազգերու մեջ պատմեցեք, ու անոր հրաշքները բոլոր ժողովուրդներու մեջ, քանզի դերը մեծ է ու խիստ քովելի, անիգա բոլոր ասվածներուն վրա ահավոր է, դեր օրդներ սուրբ խոսքին ընթերցումը մեր պաշտամունքի ընթացքը կշարունակենք դերունական աղոթքը միասին երկելով. Արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս ապա հայր մեր սիրելի երկնավոր հայրը այս տերունական սուրբ օրվա մեջ դեր Հիսուսով մեր փրկչին միջոցով գմոդենան կահուտ եւ գփարավորենք քո սուրբ անունդ շնորհակալենք որդուն հավիդենական աստված ես Շնորհակալենք, որ Թուն կթարատ, ողորմած, սիրո ասված ես, եւ մեզի այնքան սիրեցիր, որ քու միածինդ այս մեղանչական աշխարհը գրգեցիր, որպեսզի մենք չմեռնենք եւ հավիտենապես չգործվենք, այլ գարենանք քու շնորհքովդ փրկությունը ճաշակել Եվ հավիտենական կյանք ունենալ այս ինչ մեծ ծնձակին ուրախություն է երբ ապմը քու ժողովուրդդ կիդագից է որ դերոջ խոսքը հաստատուն է ճշմարիտ է եւ հավիտենական կյանքը ծնորք չէ այլ իրականություն գաղութենք ով դեր որ քու ճշմարտությանդ մեջ Մեզ հաստատ բահես, առաջնորդես մեր քայլերը, որպեսի օրեոր մեր հոգևորին ուժ եւ ժամանակ տանք, գարենանք հասկնալ, թե քո խոսքիդ համաձայն հոգևորը նախաբադիվ է եւ ապագուկա
մարդնավոր, նյութական, ընտանեկան, ասկային եւ այլ պետքերը եւ խնդիրները։ Ուստի քեզ գնայինք, որ այս տերունական արավոդուն անգամիևս քու գենարար խոսքովդ խոսիս մեզի, ըստապեցնես մեր մրիպեն, արդնցնես մեզ եւ գորովի հավատացյալներ դարձնես, որպեսի ժամանակի մեջ եւ ժամանակեթուրս քեզի համար աբրող, քեզի համար կորձող քաչ վգաները լանք։ Քեզի գնայինք մեր անձնական վիճակներուն համար, գիտենք ով դեր, որ թուն ամեն բանի քաչադեղյակ ես, մեր մարմինի դգարությունները գիտես, մեր մտքի դեղքայլը գիտես, նամանավանդ գիտես մեր հոգևոր վիճակը։ Գաղութենք ով դեր, որ անհատապես մեզ ամեն մեկուն զորավիքը լաս, քու խոսքովդ գերագրես մեզ, քու հոգիովդ այցելես եւ աջեցնես ամեն մեկս։ Գաղութենք մեր ընտանիքներուն համար, գաղութենք խառնակ վիճակներու համար, նամանավանդ գաղութենք այն հոգիներուն համար, որոնք տագավին անաբաշխար են, քեզ չունին, փրկություն չեն ճաշակած։ Գաղութենք ով դեր, քու ողորմությունովդ հասնիս, այցելես ամեն մեկ հոգիի եւ շնորես, որ ամեն մեկը գարենա այն հավիտենական փրկությունը, որուն ագը եւ աղբիրը ունես, ճաշակե եւ ժարանքե։ Քեզի գնայինք մեր եկեղեցիներուն համար, քաղչ անդարբեր վիճակներու համար, շինձու քրիստոնեության համար։ Գաղութենք ով դեր, որ մեզ հանդիմանես, մեզ քու խոսքովդ հանդիմանես, որպեսի գարենանք ճշմարիտ քու խոսքիդ համեմատ քրիստոնյաներ ըլլալ, ըլլալ այն անձերը, որոնց թուն կհաջիս եւ որոնց միջոցով կփարավորվիս։ Գաղութենք մեր ասկին համար, գաղութենք այլ ասկիներու համար, որոնց մեջ մեզ թրածես, շնորես, որ գարենան քու լույսըդ արձարձողներ ըլլալ, շնորևոր այս օրվա պատկամը նամանավանդ երկրորդ բաժինով քու սեղանիդ մոդենալը ամեն մեկուս վերագանքնումի, ամեն մեկուս զարգացման եւ քեզ ավելի ճանչնալու միջոցը եւ պատճառը հանդիսանա։ Այսպես քեզի կհանձնվինք եւ գաղութենք, որ այս պաշտամունքի ընթացքը իր բոլոր բաժիններով, աղոտներով, ընթերցումով, երկերով, նվակով, խոսքիդ մատակարարությամբ, թող բոլորը խունգի ձուխի պես բարձրանան դեպի քեզ, եւ թող այս արավոտ ընդունելի, հաջելի բադարակ մլլա մեր աստծուն։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունինք, սակայն կխնդրենք մեր դեղ մերնող եւ մեզ հավիտենական սիրով սիրող Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որուն վայել է փառք, պատիվ եւ զորություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Մինչ ոտքի վրա ենք մեր առաջին երգը պիտի լա 501-ը, փառքը լա Աստծո։ Եպ հարկը վեկ իրեն։
pastir mets corzin gadari al pargutio arinov kambat amen avadatsovin shnore asvat amen enanar is yempor avada Vargena gannerum der nanor guda. Harterot, harterot, ashkalase irtsai. Harterot, harterot, martigura khanan. Yegek astadzo michotso. Fortin ye parte vec iren vastir met scorzin der met aneraram naiem sorvetsut Iisusom mer polor mechkere vertsut bidi Aveni zarmanang smiling Hapstag velo vorma Yerberndes nexing Harterot, harterot Ashkalase irtsai Harterot, harterot Martigura khanan Gastzo michotso fortin ye parte vec iren pastir met corzin. Rametsek gurnak nastil husam ame megas yegadzenk astzo park talu ayn pazmabisi ortnutyunnerun hamar vor gvaylenk. Հիմա ժամանակն է, որ գիրակտորյան արձակվի և իրենց հասարանը ունենան, աղոթողը լանգ իրենց համար, դերը գրավ է իրենց փոքր սրդերը և առաջնորդ է իրենց թասադուն։ Եվ մենք կշարունակենք երգեցողությունը 313-րդ երգով ապրիլ Հիսուսի ինչ շնորհք է։ Iisusi inshorke khagutyan ket gvase te portutyun kan chem vaghtar gabri Iisusi chem turnar okne aveli tsarayem gergin gergin der kes kovem nergayutyuna Միշտ ասկամ, երբ է կեզ մեջը հերանամ։ Ապրիլ Իսուսի ինչ հանքիս, պրջի սիրով որդնած եմ խիս, գանց գամ իրեն համար ապրիլ, մինչ է մահգամքին նազանդին, օգնե ավելի, Zarayem, gergin gergin, der kez kovem, der gayutyuna mishtaskam, yerpe kez meche heranam. Abril Iisusi, minche vert, matnem ir parka medzam vert, Եստեմ զայն կահին վրա արջիս, ասե ինձ որդյակ շատ ապրիս, օգնե ավելի ծարայեմ, գրգին գրգին դեր կեզ կովեմ, ներգայությունը
Miște scam, ier pe chezme, ce herana. În slave, iragantiună lavor, ier pe irme, ce heranang. Ange aveli anuș panciga. Հիմա մեր փոխասած ընթերցումը պիտի գադարենք, թիվ մեկն է երկարաններուն եդևը, անոնք որ երկարանի գեդևին, գամ բաստարին գնային, երբ պադրաստենք, ոտկի գայնինք, թիվ մեկն է գսե երգրբակություն, արնված է Սաղմոսեն, ամպագումայեն, Եվ հովաննու ավետարանեն։ Աղագեցեք դերոչը, ով պոլոր երգիր, ձարայեցեք դերոչը ուրախությամբ, անոր արջև եգեք ծնձությամբ։ Դերը իր սուրտ դաջարի մեջ է, անոր երեսին արջև լուր գեցիր, ով պոլոր երգիր։ Վասնզի ան է մեր աստվածը, ու մենք անոր արոդին ժողովուրդը, և անոր ծերքին ոչխարներն ենք։ Վասնզի թակավորությունը դերոչն է և այն գդիր է ասկերուն վրա։ Ժամանակ գուկա ու հիմա ալ է, երբ ճշմարիտ երգրբակողները երգրբակություն բիդենեն հորը հոգիով ու ճշմարդությունով, վասնզի հայրն ալ իրեն, Այնպիսի երգրպակողներ գուզե, պոլորս միասին ասված հոգի է և իրեն երգրպակողներուն ալ բետք է, որ հոգիով ու ժշմարդությունով երգրպակություն ընեն։ Դեր օրդներ Սուրբ խոսքը հրամեցեք կրնակ նստիլ։ Գարկմնձանցումներ ձեր ուշարպյան գուզենք հանցնել Դերգամի երեքշաբթի ժամը 7-ին երեգոյան Նեհեմիայի քրկի սերդողությունը գշարնագվի։ Եվ նաև դերգամի ուրբաթ առավոտ 10:30-ին քույրերը գհավաքվին ընգերային սրահի մեջ իրենց հատուկ սերդողությունը ունենալու։ Գուզեմ ձեր ուշարպյան հանցնել մեր եկեղեցու հարաճիգած ձրակիրը VBS-ը, ամարնային Սուրբ Քրոց վարժարանը։ Անոնք, որ անլայն գեհետևին բետք է գարենանք հիշել, որ երեխաներու արձանակրությունները ըսկսած են։ Գրնակ ուղագի անլայն արձանակրել գամ Անոնք, որ հոսեն և գուզեն արձանակրել երեխաներ, գրնան բաշտամունք են վերջ արձանակրել։ Այս դարվա VBS-ի բադասխանադուն Աննա Ստեֆանիդին է, անշուշտ իր հետ սիրահոժար ձարայողներու խումբ մգա, և եթե թունալ գպապակիս և մինչև իմա անունը չես արձանակրած, ընգերային սրահի մեջ սեղան մգա VBS-ի հատկացված, գրնակ այդ տեղը ձեր անունը արձանակրել։ Դերգամի հուլիս 11-ն 15 է և մանրամասնություններու համար գրնակ սեղանին մոտենալ և գամ աննային հարցնել։ Դերգամի եգող գիրագի Աստծո խոսքը պիտի մատագարարե վերաբադվելի Արիել Բաբիկյան աղոթող լանք
իրեն համար։ Անցյալ երեքշաբթի իրիգուն մեր ասկագաններեն և եկեղեցվո բադվագան քույրերեն Մարո Շանլյան երկնաքնած եղավ։ Հուղարգավորությունը դերգամի հոս այս մադուրի մեջ պիտի ելա, այս ամսվա 24-ին արավոտյան ժամը 10-ին մեր եկեղեցվո ծավակցությունները կհայտնենք Ռոբերտին, աղջիկներուն, քույրերուն, եղբայրներուն և բոլոր ասկագանական բարականերուն միշտ աղոթելով, որ դերը մխիթար է։ Մաշտամունքը մեր հյուրասիրություն ունինք և հյուրասիրությունը գուկա Արաքսին կողմ է, Արաքսը մեզ գհյուրասիր է այս արավոտ գարոյի դարետարցին արիթով։ Ուրեմն երբ ընգերային սրահ գերտանք, գրնանք Happy Birthday-մը երկել և հյուրասիրվիլ, շնորհակալ ենք Արաքս, նաև գուզեմ հիշել ուրախությամբ և ծնձությամբ, որ երեք իրիգուն Արաքսը և գարոն նշանվեցան։ Դեր օրդնեզ իրենք, Սիոնը, ես, Սևագը, Սարոն, հոնեինք, ուրախացանք, դերոչը պարկ տվինք և գհանցնենք իրենց հարաչիգա ձրակիրները աստծո, որ ասված կայլ ար կայլ իրենց առաջնորդե։ Եվ գարձեմ ժամանակ նեսելու, որ գարավ և Արաքս, գրնակ հետ այսու կիչ մա արջև նստիլ, քանի որ նշանված եք։ Ասոնք են մեր ծանությունները, անշուշտ կհիշեք և գուզենք հիշեցնել, որ անգլերենով որոշ սերդողություններու շարկմը բիդի ունենանք, կծրակրենք ունենալ, որբեսի դերոչը խոսկին ավելի կիդագից ըլանք և այս շարկը գգոչվի դիսկավրի հայտնապերում, ինչեր գրնանք հայտնապերել դերոչը խոսկեն, այս ուղությամբ հետաքրքրվողներ գրնան բաշտամունքեն վերցրից տեսնել և գամ ուղագի անլայն արձանագրվել։ Հիմա ժամանակը գուտանք Ջորջ եղբայր Շուշանյանին և մինչ քնարը գնվակե Ջորջ եղբայրը գուկա, որպեսի այս պահը ինք առաջնորդ է։ Աստծո սրբազան խոսքեն պիտի գարտամ ավետարանս Մատթեոսի 6-րդ գլխուն 3-րդ համարը գսե։ Իսկ թուն երբ ողորմություն գնես, ցախ ցերքդ թող չի գիտնա այդ ցերքդ ինչ դալը, որբեսի քու ողորմությունդ քաղտուկ ըլլա և քու հայրդ որ քաղտուկը գտեսնե, քեզի հայտնաբես հադեցում պիտի ընե։ Օրդնյալ է դերոջ խոսքը, աղոթենք։ Ով սիրելի Տանգակին Սուրբ Հայր, ինչը սկաչելի է քու սուրբ անունդ ով դեր, թուն ես մեր դերը և հայրը և ասվածը, օրդնյալ է քու սուրբ անունդ ով դեր, պարկ ուդանք, որ ասսկանչելի արավոդյան ով դեր, քու պարկովը չնորքովը մեզի
գյանք տվիր եւ արավոտյան լույսը տեսանք եւ քո օրհնություններդ կվայելենք ով դեր քո շնորհքովդ փառքովդ քո դանդ մեջը կգտնվինք կխոնարհենք քո ոտքերով դարչեւը ով դեր քո օրհնություններդ կվայելենք ով դեր օրհնե ամեն մեկ քույր եւ եղբայր իմաստություն դուր որ քեզ ծառայեն ով դեր օրհնե աշխարհի վրա ամեն ազգ եւ ամեն ժողովուրդ ով դեր անոր դագավին քեզ չկի դեր քեզ դառնա ով դեր զորացուր ամենուն եւ քո խաղաղությամբ փրկե եւ բահբանե ով դեր օրհնե այսօրվա անձաները որ պիտի հավաքվին քո գամքովդ փառքովդ բազմացուր եւ քորձածի նպատակին մեջ որդուն պատրաստած ես ով դեր եւ քո գամքովդ լայ նույնպես աղոթենք այսօրվա պատկամը որ պիտի դառնենք ատ խոսքերով թու մեզ զորացուր եւ քորձածի քո ճաշտիտ եւ փառքիտ մեջ եւ քաղցր բդուղ բերողներ անցերը լան քեզի համար հիսուսի անով գխնդրեմ ամեն Պատրաստենք Տերոջ խոսքին եւ որ պատրաստենք կնշանակի աստվածաշունչերը պետք է բացվին եւ կքաչալերենք որ աստվածաշունչիդ հետ մդերմություն հաստատես վարժվիս Տերոջ խոսքը փանալ եւ գարթալ այսօրվա պատկամը գուքա մեզի Եսայա մարգարեութենեն Եսայա Ներողություն թեև առաջին գլուխ գսե 6-րդ գլուխն է 6-րդ գլուխ Մարգարեություն Եսայա 6-րդ գլուխ առաջին 3 համարները եւ ապա 8-րդ համարը Ոզյա թագավորին մահվան դարին դեր դեսա որ բարձր ու վերացած աթորի մվրա նստեր էր ու անոր քղանցքը դաջարը գլեցներ Վերի գողմը սերովպեները գգայնեին անոր արչև, որոնց ամեն մեկը վեց-վեց թևեր ունեին, երկուքով երեստին գծածկեին, երկուքով ոտկերնին գծածկեին ու երկուքով գթրչեին, եւ փոփոխագի գաղագեին ու գսեին, սուրբ, սուրբ, սուրբ է զորաց Տերը, Հոլոր երգիր անոր փարքովը լեցուն է եւ 8-րդ համար իդ կլսեցի դերոջը ցայնը որսավ ով գրգեմ եւ մեզի համար ով պիտի երթա ու ես սի հավասիկ ես զիս գրգե Վստահ եմ, որ ճամփորդություն ընել գսիրեք։ Ճամփորդությունը գփոխե մեզ։ Եկեք այս առավոտ միասին ճամփորդություն մգադարենք։ Եվ երթանք իդ մոդավրաբես 3000 դարիներ առաջ։ Քրիստոսե առաջ 740 թվականն է Երուսաղեմի փարաբանց դաջարի մեջ բադանիմը երդասարտը հազիվ 20 դարեգան ձունգի եկած երկյուղածությամբ գաղոթեր մինչ գաղոթեր Նաև գմտածեր դերոջը խոսքի ճշմարտություններուն վրայով։ Բարձ անստավորություն մչեր։ Բալադին հետ գապ ունեցող անհատ մներ աս։ Երդասարդ Եսայիներ։
մինչ կաղոթեր եւ գխորտածեր մերտն մերտ աչկերը գբարսածներ եւ գնայեր դաջարի սյուներուն գնայեր սրփարանին Paravor varakuirin yedeva guzer antsnil yev antsnabes tem artem hantibil Yehovayin het astadzo het hangarts hishets vor darim arach Vozya takavora mdadzer dajar yev khung tsxadzer pam vor kahananerun verabahvadzer aniga surp arark mner Vozya Ինձինքին վրա համարում ունեցավ 50 դարիներու թակավոր եղածեմ ուրեմն գրնամնել ամենփան Աստծո սրբությունը ոտնագոխել Ամիջապես փորոդության բռնվեցավ Եվ զինք դաջարեն թուրս հանեցին եւ իր մնացյալ գյանքի օրերը մեգուսացած արանցին ապրեցավ փորոդության պատճառով Մեծակորց անվանի թակավորը անդեսած էր Աստծո սրբությունը Եվ հարցնելու ենք Արդյոք որևէ ադեն ցուն եւ ես գանդեսենք Աստծո սրբությունը Թեթևի գառնենք Աստծո ներգայությունը Որովհետեւ հաջախ երբ անվանի մարդումը ներգայության ենք մենք մեզ գոչենք Մեր քայլերուն ուշադրություն դարձնենք մեր արդահայտությունները գզսվենք Աստծո սրբության հետ խաղ չլար Մինչ Եսայի այս մտածումներով դարված էր ասված ինձինք հայտնեց անոր Ամեն անգամ որ ցուն պատրաստ ես դերոճը հանդիպիլ մեքենայը պար դերը ինձինքը քեզի գհայտնե Եվ գունենաս անզուգական փորձառություն մը Որոշ է թե ինչ գարժե ոզյան եւ ոզյաներ Եվ անոնց տարիներու երկար թակավորությունը Վերջիվերջո մարդ արարածը ցուն եւ ես պետք է ջանչնանք գիտակցինք որ մարդոց բեդություններու քլուխը ամփոփող ասված ինքն է անիգա գգարավարե ամեն թակավոր Ամեն իշխանավոր, ամեն մարդ արանց Աստծո արդոնության փամը չբադահիր։ Հետևաբար պետք է ասենք, պետք է գիտակցենք, որ բատմության գետրոնը ասված ինքն է։ Ոչ ես եմ, ոչ ցուն։ Աստծո մեծությունը Աստծո սրբությունը ցուն եւ ես պետք է ջանչնանք, հարկենք։ Եվ որ անոր հայտնության արչեւ գիտակցինք մեր վիճակին։
Հիմա ոզյան մերած է, սագայն դերոչը կղանց կգլեցնե ամպողջ դաջարը հագասություն մգա այստեղ, եսայի գդեստե, գդեստե երգրավոր իշխանություններու ժամանագավոր ըլլալը, Եվ այդ փոլոր իշխանություններում մեջ եւ վրա Աստծո քեր իշխանություն ասված չի հանդուրզեր մարդոց անհազանդությանը եւ գհաջի որ մարդ արարածը Աստծո հնազանդ ըլլա Երբեմն երբեմն մարդիկ կան որ իրենց թիրքը իրենց եգեղեցին գամ իրենց ասկը գկործածեն իրենց անձնական փառքին համար եւ որբեսի այդ ճամփու մեջ գարենան նյութական թիզել 50 դարիներ թակավորով ոզյան Եվ այդպիսի փաներ ընողներ, որոնք գոտնագոխեն Աստծո սրբությունը եւ իրենց արորիայի մեջ աննազանդ են, անպայման բադիժ գունենան։ Աստված կբաճէ, ոզյայի բաճեց անմիջապես, երբ տագավին դաջարի մեջ էր, անազանդ կործի մմբրա, որ իր կործը չեր, իր բարդագանությունը չեր, հնազանդությունը զոհեն աղեգ է գսե դերոչը խոսկը, որքան հնազանդ ենք մենք, մինչ ոզյա մերած էր, Երդասարդ Եսայի դաջարի մեջ այս մտածումներով դարված գմտածեր անոր դխուր ճակատագրին վրայով հանգարց կտեսնե որ թատաբարդյալը միայն ոզյան չէ այլ նաև ինք է եւ այսօր ամեն մեկս դերոչը խոսքին ճշմարդության վրայով թադաբարդված ենք, ասված պատրաստ է բաջելու մեզ։ Դերոչը սրբության առջև արդյոք կտեսնես քո վիճակդ, Մարդային երբով խորելով ամեն մեկս անձնավորություն ենք, մենք մեզ գճանշտանք յուրահատուկ, մեզ մե լավ մեկը չգա կուցե, բայց Աստծո սրբության առջև ողորմելի վիճակի մեջ ենք, Եսայի նսկած ձայն և քիդակցեցավ անոր, Եվ աղաղակեց, վայ ինձի, ահա գգործվիմ։ Ասիկա ճշմարդություն է, ես այ լսած էր հրեշտակներու սուրբ շրթունքներեն պարապանդյան երկերը, Նաև դեսած էր և գտեստեր ժողովուրդին բաշտամունքը, գխորեին թե գբաշտեն աստծո, բայց ամեն մեկ անհատ ազնվագան գամ ռամիկ ինք կորոշեր իր բաշտամունքի գերբը,
Arants Nayelu te dere inch gagngale yev inch kuze. Martik khorin vor astvats gbashten astzo gergerbaken paits iragantyan mech ireng irents antserun gbashten yev gergerbaken shat kichergan vor gkidaktsin deroch dan mech deroch serputyun janchnal haskanal yev deroch khosk astvatsashunch gpatsvi Մեր դուներեն ներս կամ դերոճը դանը մեջ, աստծո գենարար հավիդենական խոստն է անիգա։ Զորություն ունի հեղաշրջելու գյանքեր, զորություն ունի փոխելու մարդկային ուղությունները, զորություն ունի փրկելու, զորություն ունի դալու բարգևելու, Աստծո խոսքը թեթևի արնելու չենք։ Միշտ պիտի գիտակցենք, որ Աստծո աչքերեն փամը չվերիբիր, ամեն բան Աստված կտեսնե։ Սակայն այս երևույթը մեկ կողմէ հրեշտակներու քաղցր երկեցողությունը, մյուս կողմէ ժողովրդին բաշտամունքի խղճալի վիճակը, հուսահատություն գպերե։ Սակայն հանգարց հույսի նշույլմը գսկսի երևնալ, գսե փայց սերով պեներեն մեգը, հրեշտակներեն մեգն է, թեբի զիստ թրավ, այսինքն իրեն մոտեցավ, հրեշտակները մեկ իրեն թվել, վեցերորդ, յոթերորդ համարներն են։ Մեկ կողմէ մեղքի գիտակցության առջև մահվան սարսափը գշրջաբադե մարդ արարածին, բայց երկար չդվեր Աստվածային միջամտությունը։ Ահա այս է Աստվածաշունչի գետրոնական պատկամը, ասիգա է ավետարանը, ասիգա է փարի լուրը։ Եսայի դաջարի մեջ է, բայց իր հույսը չէ թրած պատարակի վրա, ոչ ալ ակնկալություն ունի արարողություններեն, ան գնախնդրե, որ Աստծո գրագը քա եւ թփնա իր շրթունքներուն, լեզուն այրե, սրբակորձե, քան թե բադարակին վրա թրված զոհը, որովհետեւ 51-րդ սաղմոսը գսե, վասնզի թուն զոհի չես հաջիր։ Երբ սերոպեները մեկը գուկա և գտպնա իր շրտուկներուն և գմակրե իր պերանը, Եսայի մեղկեն, գորուստեն ազադակրված գրնա լսել և գլսե դերոչը ծայնը, գիմանա աստծո պատկամը, երբ դերը գհարցնե, ով գրգեմ, եմ մեզի համար ով բիդի երթա, արդյոք կարելի է մարդմը, որ ազադակրված է, մեղկի իշխանութենեն հավիդենական գորուստեն, գրնանման անցմը անդարբերը լալ, ուրիշ մեղկի կերևարված անցերուն նգատմամբ։ Եթե թուն ազադակրված ես, եթե թուն պրգված ես, արդյոք անդարբերություն ունիս ուրիշ անցերեն, որոնք ու շրջաբադիտ մեջ են, որոնք հավիդենական գորուստ գերտան։
իրաբես փրկված անցմը, իրաբես ազատագրված անցմը գունենա մղումը, գունենա առաջնորդությունը, գքիդակցի բարդականության, թե պետք է երթա Աստծո պատգամով եւ փրկության ավետարանը մատուցե։ Եվ Եսայի գսե, ահավասիկ ես զիս խրգե։ Աստված իր գործին համար մարդեր գուզե։ Գուզե շրթունքներ, լեզուներ, պերաններ, որ շարժին ավետարանի պատգամով։ Դերը գսե, այլ բավական է բարավական խոսակցություններով դարվիկ, առօրյա ժամանակավոր մարդնավոր, հիմա ժամանակը եկած է մնայունին, հավիտենականին, պատգամը հասցնելու հոգիներու, որոնք կգործվին։ Եսայի սավ զիս ղրգե։ Ինչ է այս առաքելության նպատակը։ Բացահայտ է, որ Աստված իր ժողովուրդեն քոհ չէ։ Եվ գրնանգս էլ անվարան, որ այսօր Աստված քեզմե և ինձմե քոհ չէ։ Որդև ըստ արժանվույն չեն գաբրիր հոգևոր կյանքը։ Հոգևոր կյանքը մարդնավորով գփոլորենք, եւ ադիգա հոգևորություն չէ։ Գտեսնե, Աստված գտեսնե, որ իր ժողովուրդը ապաստանած է, իրենթե մորցած է հոգևոր առաքելությունը, ամով սմարկարեն, որ Եսայի ժամանակագից էր, այսպես կսե. Քանզի դերոջ օրենքը անարգեցին ու պատվիրանները չբահեցին, սակայն հութայի վրա գրակ պիտի ղրգեմ։ Աստված Եսայի միջոցով գսաստեր աբերախտ ժողովուրդը, անոնք թարեր շարունակ վայլած են աստվածադուր օրդնությունները, սակայն անոնք մորցած էին Աստված, խորելով, ինչպես այսօրալ մարդիկ կխորին իրենց հաջողությունը իրենց իմաստության հետ կապված է, կան կիդանան Աստծո քերհզոր ներկայությունը և միջամտությունը, և ամիջապես լսելի է Աստվածային հեկտանքը, որ գսե, լսելով պիտի լսեք, բայց պիտի չիմանաք։ Իններորդ համար, որքան ողբերգական է, երբ կլսես, բայց չես հասկնար, չես իմանար, որ այդ խոսքերը ինչ կխոսին։ Այդ կերպով հութայի ժողովուրդը պիտի գործընծնե Աստծո շնորհքը, աբաշխարության ամեն հույս։ Հետևաբար սոսկալի բադիժմն է։ Մահմը երևակայ է, անհատմը, ժողովուրդմը, որ գործընծուցած է իր հոգևոր և փարոյական ըսկայնությունը։ Մեկը, որ չճանչնար Աստված, չհասկնար Աստծո խոսքը և իր գացության լրջությունը, հապա աչքերը բիշ-բիշ գնային, քարոզիչին գնային, փեմին գնային սյուներուն, և բաշտամունքի վերջավորդյան թուրս կելեն անսկա և անաբաշխար վիճագով։ Մարկարին գհարցնեմ, ինչև երբ։ Աստված այսօրալ քեզի և ինձի ինձին կհայտնե, ուգուսե, որ թուն և ես երբ հարցումին պատասխանենք, մինչև որ մեր ասկին զավակները քիտնան
որ մենք կանչված ենք հոգևոր ժողովուրդ լալու եւ ոչ թե երկրի վրա լոգ բեդություն մեր քոյությունը պաշտպանելու։ Արդյոք ունենանք մեղքի քիդակցություն եւ զղջում։ Արդյոք Սուրբ Հոգին գրագը մաքրած ու զդած է մեր էությունը։ Ունինք բարդագանության քիդակցություն երթալու ուրիշներուն եւ հրավիրելու հոգեոր կյանքի։ Աշխար այսօր պետք ունի, պետք ունի մարգարեներու եւ արաքյալներու, պետք ունի քեզի եւ ինձի, եւ ասված կհարցնե. Ով գրգեմ, արդյոք ցուն գրնասս էլ եւ գսես, ահավասիկ ես զիս գրգե, դեր պատրաստ է ամեն մեկուս ուշադրությունը կրավելու, ամեն մեկուս շրթունքը, ձերքերը, ոտքերը, միտքերը մաքրելու եւ իր ավետարանին քաղցր պատկամովը գրգելու աչուցախ դերոճը պատկամը հասցնելու փրկությունը քարոզելու։ Դերը շնորհե, որ ամեն մեկս Աստծո գոչին անսանք եւ ոչ թե ըլանք լոգ փրկված անձեր, այլ միշտ ուշադիր ըլանք մեր շուրջը գտնվող անհատներու, որոնք թեպի գորուստ կերթան եւ որոնք կսպասեն մեր վգայության Աստծո խոսքին։ Դեր օրդնե բոլորս արադաբես, որպեսի հաղորդության պատրաստվինք, 339-րդ երգը պիտի երգենք, քեզ կհանձնվիմ հոդնգայս։ Hans Navim, Kes Gehans Navim.
Azan. Սիրելի քույրեր, եղբայրներ, երբ հաղորդությունը գարնեք, քինին վերևն է, կխնդրեմ, որ թարցնեք, որպեսի նախ հացին հասնինք, և հացի բաժինը կփանաք, փոքր հացի գդորը ձեր ձեռքերուն գարնեք, և իրարու կսպասենք. Եվ աբա, երբ գարկը գուկա քինիին, այս սրվագը հագարակ ուղղությամբ կթարցնեք, որ առանց թափելու քինին ունենանք։ Այսօր Աստծո փառք ունենք, որ մեր Վահան եղբայրը այս հաղորդությունը պիտի մատակարարե։ Վահան եղբայր, ժամեցեք։ Բան եղբայրը պիտի աղոթե, որ մեր հետ հացը մեր ձեռքերում մեջ կճաշակենք։ Մեր երկնավոր Տեր Հիսուս Քրիստոս, քեզի փառք ենք տալիս, երբ որ մարդս աշխարհի մեջ մեղքով գրաված էր, մեղքերի գերի էր և ոչ մի ազատում չկար, դու պատրաստ եղար երկինքը թողնելով, իջես աշխարհքը երկրի վրա և մարմին լինես, մեր մեղքը քո վրա առնելով պատրաստ լինես խաչի ճանապարհ գնաս մինչև մահը։ Եվ շնորհակալ ենք, որ Տեր, դու մեզ համար մեղք եղար, որպեսզի մենք ազատ լինենք գերությունից, մահից և սատանայից։ Շնորհակալ ենք այդ մեծ զողության համար, որ պատրաստ եղար այդ ցավերը քո վրա առնելու և այդ սուրբ մարմինը որպես զոհ պարգևելու և ազատում տալու ամեն մեկիս, և այս արժանի չենք ոչ մի բանով, եթե ոչ քո շնորհքով է։ Շնորհակալ ենք, որ դու մեզ էլ արժանի դարձրար հավատքով նեղ դուրեն ներս մտնենք և ընդունենք քեզ որպես մեր ճշմարիտ Աստվածը և օգնես, որ ապրենք այն կյանքը, որ քեզ վայել է, և խնդրում ենք, որ օգնես ոչ թե մեր զորությունով, մեր ուժերով գնանք վկայելու քո սուրբ անունդ և ծառայենք, այլ քո սուրբ օգուտ առաջնորդությունով լինի։
Հիսուսի անունով ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տեր Հիսուսի մարմինին նշանակը, հացը միասին ճաշակենք։ Ընտրիկեն յետք Տեր Հիսուս արավ քավատը եւ դվավ իր աշակերտներուն։ Հիմա այն բանն է, որ քինի բաժինը կփանանք եւ բահմը կխորտածենք Հիսուսի գադարած մեծ զոհին վրայով։ Մինչ շարագամ մգնվակվի, բահմը խոգանք մդածենք, հիշադագով երևակայությամբ երթանք մինչև քողկոթա, դեսնենք մեր մեղկերուն համար Տեր Հիսուսը գչարչարվի։ Երկնավոր հայր, կպարավորենք քեզ քո որդիդ գադարած մեծ զոհին համար։ Քողոտայի վրա իր արյունը թափեցավ եւ իր արյան միջոցավ մարդ արարածը փրկություն եւ հավիտենական կյանք կունենա։ Հիմա կխնդրենք, որ օրհնես այս քինին, որ անոր արյան նշանակն է, եւ շնորհես, որ ամեն մեկ ըմբող քո դեպն թվի, նորոգվի, գաստուրվի, արթնա եւ գարենա այդ մեծ պատվիրանին հնազանդիլ։ Երբ թունը սիր քացեք բոլոր աշխարհ եւ ավետարանը քարոզեցեք, շնորհեւ, որ ամեն մեկ քույր, ամեն մեկ եղբայր գյանքով եւ խոսքով ավետարանը քարոզող թանգակին անցմը լա։ Եվ հիմա քո ցերկերետ գառնենք այս քավաթը եւ փառք տալով գմբենք զայն։ Քույրեր, եղբայրներ, Հիսուս Քրիստոսի արյան նշանակը միասին ըմբենք։ Աստծո փառք ուտանք, որ այս նոր ամսվա սկիզբը մեզի բարեհություն տվավ իր սեղանին մոտենալու, իր մարմինին եւ արյանը հաղորդելալու։ Դեր օրդնե ամեն մեկս առաջնորդե, որ ամսվա ամեն մեկ օրը ապրինք իր փառքին համար եւ գործենք իրեն համար։ Եվ հիմա այս պաշտամունքի ընթացքը կգավարդենք Փառապանքյան երգով եւ օրդության աղոթքով։ Parki parçum nasavi
մա դեր օրդնե մեզ և բահե մեզ, դեր իր երեսը վերցնե մեր վրա և որմի մեզի, դեր իր թեմքը բայձարացնե մեր վրա և խաղությամբ առաջնորդե մեզ, և հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հորաստծոս սերը և Սուրբ Հոգուն քաղցր հաղորդակցությունը մեզի և մեր իններուն հետը լաժը և միշտ, հավիդյանս հավիդենից. Amen.